ինձ համար անակնկալ էր։ Մեկ էլ զանգ, պարոն Արիոշատյան, ձեզ հետ ուզում է խոսել վեհապարտեր։ Ով վեհապար, միացրեց և վեհապարը դիմեց այսպիսի առաջարկությամբ. Պարոն Արիոշատյան, ես կցանկանայի, որ դուք լինեիք իմ խաչի եղբայրը, ինչպես եք վերաբերում այդվան։ Ես էլ ասցից սիրով կհամաձայնվեմ, ատե դեպքում բանա։ Ուրեմն ամսի 6-ին, ժամը 9:30-ին ես հրավիրում եմ մայրաթոր, որտեղ կսկսվի պատարակը, իսկ հետո արդեն ջրովտնեկը պետք է լինի։ Անցավ մոտ մի 10 օր և Էջմիածնից ուղարկած մեքենան եկավ ինձ և դիկին քնարիկին տարավ Էջմիածին։ Եավարդ պատարակի սկսվեց արդեն ջրովտնեկը և ես նախ շապիկ հակա, որ առաջին անգամ էր իմ կյանքում բարձրացապեմ և բռնեցի այս սուրբ խաչը, պահեցի, որ այն ժամանակ, երբ որ արդեն վեհապար տերը, որը պատարակիչն էր այդ օրվա, վերցրեց խաչը, թաթախեց երկու կացաների մեջ, օրհնեց և այդ օրհնած ջուրը հետո բաժանվեց ժողովրդին։ Օրհնեցի և սրբեցի ջուրս այս նշանավ։ Տարբեր զգացմունքներ էին այդ ժամանակ ինձ պատել, բայց պետք է ասեմ, որ կյանքումս առաջին անգամ էր, որ մայր տաճարի բեմում հայտնվեցի։ Երիտասարդ տարիներից սկսած ուսանող եղած ժամանակ բանը շատ եկեղեցիներ են պատմում, որպես պատմական հուշարձաններ, ճարտարապետական բանը կոթողներ և այլն, և Հայաստանում և արտասահմանում եղած ժամանակ տարբեր երկրներում միշտ այցելել եմ եկեղեցիներ, դա ինձ շատ հոգեհարազատ է եղել, բայց մայր տաճարում, այն էլ բեմում, որպես խաչի եղբայր, դա առաջին անգամ էր իմ կյանքում և առանձին դա հատուկ դեպքեր, որը իմ հիշողության մեջ շատ վառ տպավորվել է և կմնա ընդմիշտ։ Մեր տոհմը հոգևորականության հետ, եկեղեցու հետ միշտ էլ կապված է եղել։ Իմ պապը Ղահրամանը Ռնդամալ գյուղի տիրացուն է եղել։ Եվ նա պատմում էր, որ 1893 թե 94 թվականներին Խրիմյան հայրիկը այցի է գալիս այդ շրջանները, Սևանի շրջանը, Ախտայի շրջանը եւ այն, եւ մտնում է գյուղ, այցելում է դպրոց, տեսնում է նստած է իմ պապը, և դաս է տալիս, և տարբեր առարկաներ, և նաև երգեցողության, շատ լավ ձայն ուներ պապս, Խրիմյան հայրիկը իսկույն կողմնորոշվում և ասում է, խալիֆա, գյուղում խալիֆա էին ասում պապից, ընտանիքդ կվերցնես և փոխադրվես Երևան։ Եվ այդպես էլ լինում է, պապս փոխադրվում է Երևան և նշանակվում է տիրացու կաթողիկե եկեղեցում։ Ահա այդ եկեղեցու բակում ծնվում է նաև հայրս, ուրեմն դա արդեն առաջին սերունդներ, որ ռնդամալցիները պոկվեցին գյուղից և դարձան երևանցի։
ես պաստորեն երկրորդ է երրորդ սերունդն եմ։ Մայրս նոր Նախճիվանցի էր, հետաքրքիր չէ, ռնդամալի ծագած երիտասարդը և նոր Նախճիվանի օրիորդ Շուշանիկը հանդիպում են Ռոստովում։ Հայրս առաջին հանրապետության գործիչներից էր, կապված պարլամենտի հետ, նաև զինվորական, որը մասնակցել էր պատերազմին, պարզա, որ սովետական կարգերը, որ հաստատվեցին, սկսեցին հետապնդել նախկին օֆիցերներին և կառավարության հետ կապված մարդկանց։ Հայրս այդ բանը լավ հասկացավ և 22 թվականին, երբ որ արդեն նախկին օֆիցերներից շատերը աքսորված էին, դեպի Ռյազան մեծ էշելոն գնաց։ Հայրս իր ընկերոջը ասում է, որ այդ ժամանակ, ինչպես տեսնում եմ, շունը տիրոջ չի ճանաչում, արի իջնենք, ստեղ Ռոստովում, նոր Նախճիվանում հայկական գաղութքը, մի տեղ կպատսպարվենք և կարողանանք աշխատանք գտնել։ Եվ իջնում են գնացքից, այդ էշելոնը շարժվում է առաջ։ Եվ ահա հայրս այդտեղ աշխատանքի է ընդունվում, ծանոթանում են իմ ապագա մորս հետ, Շուշանիկի, Սուսաննայի հետ, ամուսնանում են և վերադառնում են արդեն 25 թվականին, վերադառնում են Երևան, այդտեղ ծնվում է եղբայրս Էդվարդ Արևշատյանը, ես 2 տարի անց 28 թվականին եմ ծնվում, մինչև 34 թվականը ապրեցինք Երևան, բայց հորը զգուշացրել էին, որ ավել լավա Սուրեն ջան, ընտանիքդ վերցրու և հեռացիր Երևանից։ Գնացինք Բաքու, ես մի 5-6 տարեկան էի այդ ժամանակ, ընդունվեցի դպրոց, ռուսական դպրոց ավարտեցի, 23-րդ դպրոցը Բաքվի և մնացինք այդտեղ մինչև 41 թվականը։ Վերադարձանք Երևան 41 թվականին և 2 օր հետո սկսվեց պատերազմը։ Տատիս քույրը Անինկան շատ հաճախ ամեն կիրակի, որ գնում էր եկեղեցի, վերադարձին այցելում էր հորս, տատս արդեն չկար, բայց նա որպես մայր այցելում էր մեզ։ Եվ ահա 15 տարեկանում նա ինձ տարավ Սուրբ Սարգիս եկեղեցի և կնքեց, դա որպես արդեն գործնական քայլ էր այդ ճանապարհին։ Ես իհարկե ոչ ոքի չէի ասում, որովհետև դա այդ ժամանակ չէր խրախուսում դպրոցում, այլ տեղերում և այլ դրամասին, բայց ես զգում էի ինձ արդեն իսկական քրիստոնյա։ Եվ ինձ համար այդ քայլը, որ 15 տարեկանում ես բանակնքվեցի, խոշոր նշանակություն ունեցավ, ազդեց իմ հոգու վրա, ազդեց իմ մտածելակերպի վրա։ Սկզբից ես ոգևորված էի, ուզում էի հորս պես իրավաբան դառնալ, մեդալով էի ավարտել դպրոցը, առանց քննությունների ընդունվեցի Լենինգրադի համալսարանի իրավաբանական ֆակուլտետը, բայց մի տարի անց հիասթափված իրավաբանությունից վերադարձա Երևան և էլի առանց քննությունների որպես մեդալակիր ընդունվեցի Երևանի պատմության ֆակուլտետը, որը ավարտեցի 51 թվականին և ճիշտ ընտրություն կատարեցի, որտեղ իրականում ես
պատմությամբ հետաքրքրվող մշակութային արժեքներով եւ ինչպես հետագայում կյանքը ցույց տվեց, ընդունվեցի ակադեմիա ասպիրանտուրան փիլիսոփայության ինստիտուտում, 3 տարի անց ավարտեցի, շուտով պաշտպանեցի տեխնացական ատենախոջ, որը նվիրված էր Գրիգոր Տաթևացուն, հայոց եկեղեցու մեծերից մեկին։ Նրա գրավոր ժառանգությունը ուսումնասիրված չէր։ Ես այն ժամանակվանից Մատենադարան էի գալիս և կապվեցի Մատենադարանի հետ, ձեռագրերը Գրիգոր Տաթևացու և հնատիպ հրատարակությունները ուսումնասիրեցի, մինչև 59 թվականը, երբ որ ավարտվեց Մատենադարանի շենքի կառուցումը և կառավարության որոշումով ակադեմիայի տարբեր ինստիտուտներից միջնադարագետ երիտասարդ գիտաշխատողներին հավաքեցին այստեղ։ Ուրեմն 1959 թվականից ես Մատենադարանում եմ, արդեն 50 տարուց ավելի աշխատում եմ Մատենադարանում։ Մատենադարանը ինձ համար դարձել է որպես հարազատ տուն, պաստորեն երկրորդ տունն է իմ, որտև կյանքիս պաստորեն մեծ մասը անցել է Մատենադարանում և բացի հոգևոր մշակույթի օջախ լինելուց, կենտրոն լինելուց և այլ, դա նաև մեր աշխատակիցների հետ շփումը, զրույցները, քննարկումները, վեճերը և այլ ստեղծում են մի մթնոլորտ, որը շատ հոգեհարազատ է ինձ և ես ապրում եմ Մատենադարանով և միշտ պարծենում, որ ես 25 տարի եղել եմ Մատենադարանի տնորեն, մինչ այդ բաժնի վարիչ, դրանից հետո, որ դարձել եմ խորհրդի նախագահ և տնորենի գլխավոր խորհրդական։ Երբ որ ես պատվիրեցի և ստացա առաջին ձեռագիրը, դա նվիրական պահ էր ինձ համար։ Կյանքը շարունակում են նույն հունով, այս 5-6 տարիների ընթացքում 5-6 գիրք եմ հրատարակել, շարունակում եմ աշխատել մյուս գրքերի վրա և ինձ այլ կերպ չեմ պատկերացում, Մատենադարանից դուրս, Մատենադարանից զատ չեմ պատկերացում։ Մարդուց կյանքը բաղկացած է մի քանի շատ կարևոր վճռական նշանակություն ունեցող փուլերից։ Առաջինը կրթությունն է, երկրորդ կետը ընտանիք։ Եվ ես համալսարանում իմ համակուրսեցի Քնարիկ Տերդավթյանի հետ, մտերմացանք, ամուսնացանք, ունեցանք երեխա ուսանողական տարիներից, որ ավարտեցինք և արդեն ամուսնացած է, շատ երիտասարդ տարիքում։ Երեխան նոր բովանդակություն է տալիս ընտանիքին, անպայման այդ դաշինքը պետք է ամրանա, ինչքան որ հնարավոր է ավելի մեծ, ավելի շատ ընտանեկան կապերով։ Հաջորդը հոգևոր հետաքրքրությունն է, որը կապվում է և հոգևոր աշխարհի, հավատի, գիտության, արվեստի, հոգևոր արժեքների հետ։ Ահա այդ դա է, որը բարեբախտաբար երիտասարդ տարիներից իմ սրտում, իմ հոգու խորքում միշտ եղել է և այդպես է նաև մեր ընտանիքի մյուս անդամների մոտ։ Ես գտնում եմ, որ կրթությունը, գիտական մասնագիտությունը, հետո ընտանիքը և հոգևոր հետաքրքրությունը, դրանք բոլորը կապված են հայրենիքի հետ,
որտեւ առանց հայրենիքի, առանց այն սիրո, որ կա հայրենիքի նկատմամբ, այն նվիրվածության, որ կա գիտության, մեր մշակույթի, մեր պատմության նկատմամբ, ոչ թե աբստրակտ սեր Հայաստանի հայրենիքի նկատմամբ, այլ գործնականով, գործնական, ոնց որ ասում են, որ հոգևոր արժեքները դառնան նաև իրեղեն ապացույցներ։ Լավ, եւ մեր գիտխորհրդի վերջին, բայց կարևոր հարցը, սենց որ ինչի Հովելյանի 85-ամյակի նշումն է, պարզվեց, որ նաև աշխատանքային 60-ամյակն է, որը հազվագյուտ է մեզանում, գիտական գործնեության 60-ամյակ։ Ես հիշեցի, կարևորում եմ ազնվությունը, անմիջականությունը եւ մարդկային հարաբերությունների մեջ ազնվությունը։ Դրա վրա կառուցվում են նաև մյուս դրական հատկանիշները, բայց ազնիվ վերաբերմունք է, որը մարդ դրսևորում է իր ընկերոջ, իր հարևանի, իր բարեկամի, առհասարակ մարդկանց նկատմամբ, դա շատ, շատ մեծ նշանակություն։ Երջանիկ եմ նրանով, որ կարողացել եմ հասնել իմ նպատակներին, ծառայել այն գործին, ծառայել այն գիտությանը, որը սիրել եմ, եւ դա է երջանկությունը, որտեւ դեռևս Դավիթ անհաղթը ասել է, որ չբավարարված ցանկությունները ահա սրանք են տանում դեպի դժբախտություն եւ այլ, իսկ բավարարված ցանկությունները տալիս են երջանկություն։ Երազում եմ նոր գրքեր հրատարակելու, նոր արժեքներ բացահայտելու, մտածում եմ նաև Հայաստանի ճակատագրի մասին, որպեսզի խաղաղություն լինի, ոչ մի վթարի մեր պետական մեքենան չենթարկվի, ժողովուրդը ևս երջանիկ լինի։